Հալանել եւ ջարդել են եմ Պոնչոբ եմական անունով հայտնի դերասան Վահագն Սիմոնյանի ավտոմեքենան։ Ահա ծեր դեմքը, նամուստ հասիվը, արժանապատվությունը եւ ոչ միեւ երբեք էսպես ապրելու մեծ հարց է։ Ցույց տալով մեքենան ասել էր դերասանը. «Հիշեցնենք, որ դեռ 2021 թվականին էր հայտնի դարձել, որ Պոնչոն դարձել է անտուն ապրող էկիսականդ վրանում»։ Սակայն դերասանի մասնակցությամբ սկանդալային իրադարձությունները ավելի վաղ պատմություն ունեն։ Դերասանը մեղադրվում է երկու 2015 թվականի օգոստոսի 24-ի 3-օյան Զենքի գործադրման բախուլիգանություն կատարելու մեջ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 4-րդ մասով նրա նկատմամբ որպես խախանման միջոցեր են տրվել երկրից չհեռանալու մասին ստորագրությունը տերասանը մի քանի անգամ միջնորդել է իրեն դույլատրել գնալ արտերկրում նկարահանման եւ վերադառնալ սակայն միջնորդությունը մերժել էին նա նաեւ պնդում էր որ ինքը ոչ թե հիմա անբաստանյալի աթորին քենը ցեր այլտուժողի ըստ մեղադրական եսրակացության չնչին առիթն օգտագործելով սեփական անձի դերազանցելյություն ու կարծեցյալ առավելություններն ընդգծելու մոլուցքով տարված վահագն Սիմոնյանը վիճաբանել է նույն շենքի բնակիչ ղորцоվտուժող Ռուբեն Գալստյանի հետ այդ ընթացքում Սիմոնյանն ուղակի դիտավորությամբ հասարակական կարգը կոպիտ խախտելով եւ հասարակության նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորելով մարտահրավարում այլ քաղաքացիների ներկայությամբ տևական ժամանակ սերական բնույթի հայոյանքներ է տվել գալիստյանի եւ նրա antanikի անդամների հացցեին որից հետո նրանց տեղափոխել էին հայաստանի հանրապետության ոստիկանության ኤ레բունու բաժին վահագն Սիմոնյանը սակայն չեր ընդունում իրան առաջադրված մեղադրանքը ավելին ընդում էր որ իր դեմ պատվերով շինց ու գործեն սարկել պատվերը ըստ Սիմոնյանի տվել էին նախքին իշխանությունները դատարանում ես հայտարարել եմ որ եթե 1 գրամ ճշմարտություն կամեղադրանքի մեջ ապա ես պատրաստ եմ հրաπαրակավ ինձ կախողանան հանել նշել էր Սիմոնյանը տվյալ դեպքի մասին խոսելիս terase սանանը շել էր 10 հոկով հարτσակվել են մեզ վրա կարով հարվածել գլխիս հարվածից ընկել եմ ասֆալտի վրա ինչի հետևանքով գլուխս ջարդվել է դրանից հետո ես անգիտակից առնաշաղաղ պարկած եմ եղել իսկ ինձ օкնություն ցուսաբերած փաստաբանից այդ պահին առևանգել են սپانելու նպատակով նրանց ստիպել են որ մեքենան քշի խուլտեղ պահեստների կողմը որ պեսի գլուխն ուտեն հա այդենց էլ ասում են վիզետ կտրելու են քշի հետո նրան ասում են հասցետը ասա նայել վահից ասում է սրանք էլ զանգում են զոր աղբյուր իրանց այդ կուտոկից եսիմում ու ասում են որ ձինված հացակում անեն նշված հասցեի վրա հա, ես չեմ կարողանում ճշտել ինք տան վրա պետք է հացակում գործեին թե փաստաբանի նշել էր վահագն Սիմոնյանը նրա պատմելով փաստաբանին հաջողվել էր ճիշտ կողնորոշվել եւ մեքենան վարել բան ու հատվածում որเปզի մարտիկ տեսնեն իրեն այդ վիճակով եւ օкնության հասնեն իր բախտից երկու ոստիկ նեն մոտենում մեքենային տեսնում են པ་ստաբանի սու հարցնում թե ինչու է վերնաշապիկի վրա արյան հետքեր ինքն էլ պատասխանում է որ ընկերօջը փրկելիս է եղել որը հիմա անգիտਾਕից պարկած է գետնին ոստիկանները པ་ստաբանի ս Ռուբեն Գալիսյանի եւ Դավիթի հետ միասին գալիս են ինձ մոտ այդ ընթացքում վրա ոստիկանների ներկայությամբ հերթական հարցակումն է տեղի ունենում Ռուբեն Գալիսյանը знайնե տալիս իր բոլոր հարևաններ ցանոթներին ու հարցակվում են ինն վրա մոտ 10 հոգի լոմերով քարերով Ինչ սկսում են հարվածել իբր սաղես չեսմերել։ Երեք անգամ հարτσակվել են վրաս, որ մեռնեմ։ Բախտս বেরումա չեմ մեռնում։ Շտապօգնությունն ինտանում է հիվանդանոց, իրենց տանում ոսկիկանություն։ Հետո գործը փռում էին դեմ թե իբր ես եմ իրենց հարվածել ու խուլիգանություն կատարել։ Բացին փաստաբան Գևորգ Մարտիրոսյանից բոլորը ստում են մեղադրող կողմի բոլոր վկաները զբաղված են սուտ մատնությամբ։ Դատական իստերի ընթացքում հարցակննված վկաների մեծ մասն ըստ ումորիստի դեպքի վայրը չան երقال բայց դեպքի հետ կապված սուտ վկայություն են տվել մասնավորապես գալիստյանի դուստրը Որթին եւ Մայրը նա նաեւ նշել էր որ այս ընթացքում ինչ ապացույցներ ու միջնորդություններ ներկայացրել է դատարանում դատարանը կամ merged լ է կամ մի կողմն է դել դրանք պատճառաբանելով որ ցակման աղբյուրը հայտնի չէ բացի այդ ವಹագն Սիմոնյանը հայտարարել էր որ իր հետ կապ է հաստատել Ալա վերդի խաղակի մի բնակчуհի որը լինելով դեպքի վայրում դեպքի օրը 2015 թվականի օգոստոսի 24-ին նկարահանել է դերասանի հետ պատահածը այդ ինը գտնվելով այնտեղ տեսել է ամեն ինչ ասած որ հետևում է դատական գործընթացներին եւ համացանցով կուղարկի իր նկարահանածը հավելել էր դերասանը իսկ հարցին թե արդյոք դեպքի վայրում տեսախցիկներ չեն եղել վահագն Սիմոնյանը շեշտել էր որ անհետացել են ոստիկանության բաժնի դիմաց տեղադրված տեսախցիկները փողոցի վեց տեսախցիկների տեսայերիցները ջնջվել են հрақոսային խոսակցությունները մասնավորապես օկնության համար զանգերը 4-րդ ամիս քննիչը շատ լավ աշխատեց ջնջելով տասնյակից ավելի տեսագրություններ, նկատել էր դերասանը։ Իսկ ահատ ուժող Ռուբեն Գալիսյանն էլ խոսալ չի ցանկացել Վահագն Սիմոնյանի մասին։ Գնացեք դատարան դատավոր կա Գագիկ Պողոսյան, ինքը ամեն ինչը կասի, ինքն է դատավորը, դատավոր գույություն ունի, ինձ ոչ դրա համար զանգեք, ոչ էլ եսրափակել էր Ռուբեն Գալիստյանը։ Իսկ ահա դերասանի քույրը հայտնել էր, որ եղբայրը հաճախ է բացակայում տնից, նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն չ ամինչդեռ ըստ դատարանի որոշման նա քաջատեղյակ է եղել որ իր վերաբերյալ քրեական գործով դատական նիստեր են տեղի ունենում իսկ վահագն Սիմոնյանը թեմային անդրադառնալով պատասխանել է որ ընտանիքի անդամների հետ կապ ունի իսկ Երևան քաղաքի ինքնուրույն իրավասության դատարանի կենտրոնի նստավայրում իր նկատմամբ հարուցված քրեական գործով նշանակված դատական բոլոր նիստերին մասնակցել է Իսկ հայր վերջին հարցազրույցում դերասանը հայտարարել էր որ դատական գործերն ավարտվել են որովհետև այդ դատավորը պետք է մեռներ ասացին որ մեռել է, է նշել էր դերասանը բա անեցքն ու աղոտքն նույն բանն են եթե տեղին է սանիծում տեղ է հասնում օրինակ իմ པարտքատերերից մեկին ասացի եղբայր ջան եթե փողերից չտա կանիցում հաջորդ օրն ավտոյի ղեկին ինֆակտը խփեց մեռավ գնացի մեռնողի տեղակալին ասացի փողերս տվեք չտվեց հաջորդ օրն ասացին մահացել է ասացի ի հերթով մեռնում եք ին փողերնով պետք է տա մնացել է մի հոգի այնэл սրտին ամորտիզատորի պրուժիններ են դրել ձևը գտել եմ որ պզի փողերից չտան մեռնում թռնում են ապարտքերդ փակեք այս աշխարհին նոր գնացեք փողերս տվեք չեք կարող չտալ ամեն մարդ ինքն իր մեջ գիտի ինչ է արել ես ինչի եմ այսպես վստահ խոսում որովհետև ես գիտեմ ով եմ 64 տարեկան جاهել տղա եմ հեսա ամուսնանում եմ Նշալներ դերասանը եւ հարցին թե արդյոք ունի ընդրիալ Վահագն Սիմոնյանը նշալներ։ Մի քանիսն են տատանվում են բամուսնանամ երեխա ունենամ իմիջայլոց Ամերիկայում աղջիկ <th>ռնիկ եմ ունեցել, բայց աշխարհնինչ լավ է դու այստեղ քո համար գուլյատես անում Ամերիկայում <th>ռած ընվում։ Այն միուստեղը զանգում ասում են երեխա ծնվել։ Վահագն Սիմոնյանը պատմել է նաեւ թե ինչ պայմաններում է ապրում այժմ։ Գետի մի ափից միուսափեմ տեղափոխվել ապրում եմ ապարանի շրջանի Աստած անկալի տարածքի Գետի ափին տային պապական հողն է մենք աստված ընկալցի ենք 5-րդ դարի եկեղեցի ունենք մի դ്രാխտային վայրը արդեն 3 տարի է օծերի գազանների մեջ եմ ապրում բայց ավելի ապահով է իրենց հետ քան մարդկանց երկոտանիք ցողների հետ որոնք ինձ կցացեցին ու հասցրին այսօրվան հարմարվել եմ եւ չգիտես ինչու ուրախ եմ եւ պատասխանելով հարցին թե արդյոք դժվար չէ դուրսում ապրել դերասանանց գծելեր ես կասեի դժվար է բայց իմաստալից չնայած իմաստ մังগালն այս կյանքում շատ տանի իմ աստան է ով իմաստ է ման գալիս այս կյանքում շտապ պետք է տանեք բժշկի ես զարմանում եմ ո՞նց են կարողանում իմ երեխաների գումարը գողանալ տանել տալ իրենց երեխաներին ես մի այսպիսի բան գիտեմ որ եթե հարամ հաց եք տանում ձեր տուն դա <th>նեք տանում տալ իր երեխաներին ես կյանքում հարամ կոպեկ անգամ չեմ տանի իմ տուն որովհետև այդ փոքր հարամը գալիս ամբողջ հալալը հավաքում տանում է հիմա փաստերով հերախոսաբարներով հաստցenerով գիտեմ ով է ինձ գցել մեկ նա ապրում է զովունի գյուղում 60000 դոլարի բնակարանս կերավ զովունի գյուղի գող փաստաբանը ին գումարները գողացել գնացել ֆերմայへ դրել ու ինչ որ կովեր է բազմացնում ավտոմեքենա սթալանել են եւ այդ դեպքում ինչ ու չի փորձում կրկին աշխատել թե հราวերներ չկան հարցին վահագն սիմոնյանը պատասխանել էր կան ասում են պայմաններ ստեղծեք լողանամ սափրվեմ բեմ դուրս գամ բայես նավից પરાհանդես ոնց գնամ գետի apի այդ ցэхերի միջից մի անգամից բեմ ծիծաղ Ալիեդա։ Սրանց անունը դրել եմ խնդալուն։ Ես արտիստ մարդ, ի՞նչ գործ ունեմ այսպիսի խոսակցությունների մեջ եմ մտել։ Ուղակի հասցրել են։ Դերասանին ժողովուրդն է դարձնում։ Դերասան, դու քեզ կտորես, դու դերասան չես դառնա, եթե ժողովուրդը քեզ չդարձնի դերասան։ Տեսնում այս հարցի հանգուցալուծումը դերասանը ընդգծալայր փողերից տալիս են, ես մտնում եմ բեմ։ Բակարելի է մարդ ու բնակարանը քցել չէ, որ ես այդտեղ եի ապրում։ Հետո դա իմ երեխաների բազինն է, Հովանես Ս այս այդ մահկետակիից դուրս գալու զանգում եմ ծավ ցուսակե գցել սրանք ջայլամ են գլուխը մցունում են ավազի տակ հետույքը դեպի մեզ են անում դեռ հույս ունեմ որ կհասկանան եւ կվերադարձնեն քանի որ դա իրենց երեխաների քթից է գալու նշալեր դերասանա